Medzagan hoske mit his jerovi ho mek chunik bolore spes asu huisine des es mais anzrevayne bas karoge mezi es ams anzrev petk che mezi petki hunis hulis amisner mer paberaselen hunis hunis unis unis chunis chunis hemi mere ambesor esik mezi khangarume daje mer ashghadankneri qadarel gyugatn tesakan ashghadankneri te evaguts'en avartvel gyugatsin sakayn der anelik uni hogin pahtvats selma mshakel e petk vorpisi ashnan berk lav lini chdatharogh tegumnere sakayn khangarumen hogin mshakin arants ait el inchpes gyugatn tesnern en bartsradzaynum verchin 10 tarum hogakortutyam zbaghvela voch yekamtaber e dartsel martik ete hoge mshagumen el artunavet che hogi mshagel e Լավագույն դեպքում 0 գոյություն չունի, մինուսով է միշտ հողի մշակումը։ Նու պարբերաբար 4-5 տարի անց մեջ կարգդահարություններ։ Ջրառատը մարզի ծայրամասային լեռնային գյուղերից է, որտեղ թեև հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, բայց ունի մոտ 1400 հեկտար վարելահող։ Համայնքի ղեկավար Հարոն Ոսկանյանը նշում է, որ հարթավայրային գյուղերի համեմատությամբ այստեղ ստացվող բերքի ակնկալիքը քիչ է։ Մենք 10 հեկտարի վրա ծախս կատարենք, որ նրանց 1 հեկտարի Եգամուտը կամ ստանանք, կամ էլ հետ չստանանք մենք։ 1300 բնակիչ եւ 3 տնտեսություն ունեցող գյուղում ամենացավոտ խնդիրն արտակախտն է։ Գյուղի երիտասարդության մեծ մասը հայրենի հողը լքում է ընտանիքով։ Տարեկան համարյա 400-ից ավել երիտասարդներ գնում են արտագնաց աշխատանքի, որը կարծես թե անիզած է, այս վերջի 10 տարիների ընթացքում չեն արտարացնում իրեն։ Մարտիկ դաժե հետ գալու հնարավորություններ չեն ունենում։ Մարտիկ այսօր Հայրենիքում, հարազատ գյուղում չեն կարողանում իրանց օրվա հացը վաստակել, դրա համար երիտասարդները միջին տարիքի մարդիկ դե գնում են արտագնա աշխատանքի։ Լեռների վրա հիմնված հինավուրց Լեռնակերտից էլ թեև արտագնա աշխատանքի մեկնում են, բայց համայնքի ղեկավարին հույս է ներշնչում այն, որ գյուղն այն եզակի բնակավայրերից է, որտեղ Հայաստանից դուրս եկողը մի քանի ամսից կրկին վերադառնում է։ Միակ գյուղերից մեկն է, որ արտագաղթը շատ-շատ քիչ է, այսօր էս մեծ գյուղից երևի թե մի 10-12 բնակարան չկա, որ դռները փակեն, մարդ չի ապրում, բոլորն է տեղում են, ճիշտ է արդագնա աշխատանքի մարդիկ գնում են, բայց իրանց ընտանիքներն էստեղ են, իրանք գնում են, աշնանը վերադառնում են։ Գյուղում մնացողների հույսը հիմա բնությունն է ու նրա կմահաճ վերաբերմունքը։ Ներկա պահին մտահոգությունը մեկն է, որ առատ տեղումներին չհետևի չորային եղանակն ու գյուղացին չկանգնի երաշտի առաջ։ Մարինե Թերբինյան, Արման Կասպարյան, Օրագիծ։